Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո, ամեն։ Սաղմոս 41-րդ։ Բժշկություն կդաց մարդուն աղոթքը։ Երաժշտաբեդին Սաղմոս Թավիթի ժողովածուեն։ Երանի անոր, որ թշվարին հոգ կդանի։ Նեղության ժամանակ դերը զայն բիդի ազատե։ Դերը բիդի բահբանե զայն։ Անոր գյանքը բիդի երգարե։ Զայն երանելի բիդի թարցնե այս աշխարի մեջ։ Եվ զայն բիդի չծկե թշնամիներու կմահաջույքին։ Դերը բիդի օգնի անոր հիվանդ բարգած ժամանակ։ Եվ իր հիվանդութենեն զինգ բիդի ապակինե։ Ես դիրոջ ըսի, ողորմե ինձի դեր։ Բժշկեզիս, ես քեզի թեմ մեղանչեցի։ Թշնամիներս չարագամբությամբ գսեն, երբ պիտի մերնի և անուն իսկ չհիշվի։ Ով որ ինձի դեսության գուկա, գեղձ-գեղձ խոսքեր գխոսի, փամփասանքի նյութ կժողվե, թուրս ելելով գդարածե։ Բոլոր անոնք, որ զիս գադեն, գհավաքվին, և չար վախճանս գերևագայեն, պսպսալով իրարու։ Չարակուշակ հիվանդության բռնված է, անգողինին կամված է, և ալ փնա ոտքի չել էր։ Նույնիսկ ամենեմ մդերիմ ընկերս, որուն կվստահեի, և որ ինձի սեղանագից կլարմիշտ, անալ ինձի թավաճանեց։ Բայց թուն ով դեր, ողորմե ինձի, ոտքի հանեզիս, որ ես անոնց փոխարենը հադուցանեմ։ Թշնամիներս թող չգարենան հաղթանակ դանիլ իմ վրաս, և ադով գիտնամ, թե գհավ նիս զիս։ Բայց թուն արդեն զիս գնդունիս ամեղությանս համար, և հավիդյան զիս կբահես քու ներգայությանդ մեջ։ Օրտնյալ է դերը, աստված իր ժողովրդին, հավիդյան է մինչև հավիդյան, ամեն ըլլա։ Փառք ես, դեր աստված մեր, ամեն։